Լոռու մարզի այգի հատամայքում 70 տարվա պատմություն ունեցող գյուղապետարանն այս հարկի տակ է։ Սակայն այս կիսավեր կառույցը շուտով նորով կփոխարինվի։ 278 բնակիչ ունեցող համայնքում կառուցվում է համայնքային կենտրոն պետ բյուջեի միջոցներով։ Այգեհացիների համար սա տարիների երազանք է։ Նախկինը դե ոչ պիտանի էր, մի հետա էլի լավա, որ սենց գնա լավա։ Շատ, անչապ։ Ավելի լավ այս դեկրոշենքը, որ սարքեր են, բանի կուլտուրական, բանի լավա էլ ամեն ինչապ։ Լոռու մարզում կառավարության 7-րդ հրատապ ծրագրի շրջանակներում աշխատանքների ավարտական փուլում գտնվում է նաև այս շենքը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն այգեհատում ծանոթացավ արված աշխատանքներին։ Այգեհատի համայնքային կենտրոնի ծրագրի արժեքը 18 միլիոն դրամ է։ Աշխատանքները մեկնարկել են ապրիլին։ Այգեհատը համայնքների միավորումից հետո ընդգրկվել է օձուն խոշորացված համայնքի կազմում։ Ընդհանուր առմամբ այգեհատը նորմալ էր և շինարարությունը ամբողջությամբ նորմալ ավարտված էր։ Իհարկե վերջնական նարները մեր քաղաքացիության մասնագետները իրենց վերջնական եզրակացությունը կտան։ Այս փնջում է նաև Հագվին, այստեղ էլ կառուցվում է հանդիսությունների սրահ։ 30 միլիոն դրամ ներդրումով հագվեցիները առիթների դեպքում ստիպված չեն լինի հասնել կամ Ալավերդի, կամ Օձուն, ինչպես որ վարվել են տարիներ շարունակ։ 60 տարի։ Ինչու՞ ունեցել, ասենք եղել է դպրոցի զալում են արել։ Կամ տան առաջին պալատ կամարատ են գցել այդ ձևի։ Հիմնականում չենք ունեցել։ Իհարկե լավ է։ Որ չունենք, ունենք հիմա։ Եղել է, աստեղից գնացել ենք, ընդեղ ա եղել, ուրախություն ա եղել, տխրության ժամանակ էլ է եղել, որ աստեղից Ալավերդ են գնացել, բայց հետո հիմա արդեն էլ չենք ունենալ, այնպես պրոբլեմներ չենք ունենալ։ Շատ կարևոր է Հագու համար այս սրահը, որը ուրախությունների տխրության որպես սրահ կծառայի և բնակչությունը նման խնդիրներով հնարավորություն կունենա հենց տեղում իր խնդիրները լուծելու, ոչ թե Ալավերդու կամ այլ համայնքներ տեղափոխվելու։ Գիտեք, նաև սա մի պայման է ստեղծում, որպեսզի համայնքը կարողանա իր հնարավորություններով, էժան մատչելի գներով կարողանա այդ ծառայությունները մատուցել իր համայնքի ներսում։ Մարզի ղեկավարն այստեղ էլ ծանոթացավ աշխատանքների ընթացքին որոշակի ցուցումներ տալով։ Չենք ուզում, որ որակի հաշվին որևէ շինարական աշխատանք իրականացվի։ Այս առումով կարող է մի ամիս, ամիս ու կես ուշանալ շինարարությունը, բայց դա որևէ էական բան չի փոխելու, ոչ մի բանի չի խանգարելու։ Զուգահեռ նաև համայնքի ղեկավարին ես հանձնարարեցի, որ մտածեն նաև գույք ձեռք բերելու հարցում, որովհետև համայնքը ունի որոշակի տնտեսված միջոցներ և համայնքային բյուջեի հաշվին գույքը ձեռք կբերեն զուգահեռ, և ես համոզված եմ, որ մյուս տարի սկզբին գույքով հանդերձ այս դահլիճը սրահը կօգտագործեն և տա աստված, որ միայն ուրախությունների համար օգտագործեն։ Ու չնայած ինքը, եթե նայում եք փոքր, բայց մեծ դժվարությամբ, քանի որ ոչ մի տարած չունի տեխնիկան, մեխանիզմները աշխատացնելու, բայց ամենայն դեպս կարողացել ենք պատվով փոքր գեղեցիկ օբյեկտը կառուցենք։ Աշխատանքները ավարտվել է, այստեղ մնում է կատարել դրսի բարի ասֆալտապատման աշխատանքները, մեկ էլ դրսի և ներսի ներկման աշխատանքները։ Պետական օժանդակությամբ հրատապ 7-րդ ծրագիրը այս տարի մարզում իրականացրեց մի շարք խնդիրների լուծումներ, որոնք նույնիսկ տարիների վաղեմության էին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Հագվի, Այգեհատ։